Հիմա Նիկոլ Փաշինյան փաստացի դարձան հող անձնող, երբ որ 44-օրյա պատերազմը պատճառաբանում էիք, դու քո խրտվիլակ թիմը ասում էիք, որ մենք հող չենք անձնել, կռիվ ա եղել, այդ հողերը կռվով վերցրել են, հիմա դու քո իշխանության օրոք, առանց պատերազմի, առանց կռվի, քո ձեռքով հողերը հանձնիր, գյուղերը հանձնիր, եղար հող անձնող հողատու սրիկա, եղար թե չեղար, պատմությունը գրվելու է, չնայած ինչ պատմություն, Նիկոլի անինքնասեր, ինքը անինքնասեր, ընտանիքով անինքնասեր, Նիկոլի երեխեքը չեն մտածում, որ վաղ իր հորը ասել են դավաճան, պատմության մեջ մնալու է դավաճան, Նիկոլի երեխեքի երեխեքը, Նիկոլի երեխեքի երեխեքի երեխեքը, դուք ձեր հորը ամբողջ կյանքում ասել եք դավաճան, ես ազգի մեջ, ես ազգի պատմության մեջ, լապում եք այսօր փող, Աշոտիկ, հերդ քեզ ազգային հերոս էր սարքել, այսօր փապերում պիվա ես խմում, բա գնա կռվի այ անվողնաշար, հերդ ա գերագույն գլխավոր հրամանատարախ, ես հող անձնում, հորդ վզին ա մնալու վաղախ, ես թողում հողերը անձնեն, քու վզին ա մնալու, եթե դու ինքնասիրություն ունեցող տղալն էիր, ես կես գրամ, կես գրամ, դու կգնայր առաջնակից այդ հողերի համար կռիվ կտայր, արա, դու քո ընկերներով, քո շրջապատով, այ կապիկներ, բայց ի՞նչ չեք պայքարում ես հողի ու ես հայրենիքի համար, պաշտոնը լափելուց, թարելուց, լավ վազում, լափում ու թարում եք, զինվորի թոշակ կտրելուց լավ կտրում եք, ու դուք լափում եք ձեր ընտանիքով անդերս, բայց ի՞նչ չեք պահում հողերը, արա, Եվ ես ֆոնին հարգելի հայրենակիցներ, երևույթներ են լինում, որ պատերազմի դաս չեն մտել, զենք չեն վերցրել, կռվի դաշտով չեն անցել, Արցախի համար լուրջ գործ արած լավ տղերքին կռված մարդկանց այսօր ուզում են ամոթանք տան, հայտարարություններ են անում, թե ոչինչ չարեցիք, թողեցիք, որ հանձնեն, լուրջ եք ասում, ով չարեց, ով չարեց, բեր ձորը գրաված Աշոտ Մինասյանը չարեց, հինգ ամիս բերտերը նստելով չարեց, արա, որ մեկը չարեց, անուններ թվարկեմ, այսօր նայում ես տեսանյութ սրտիցը տարունագնում, 30 տարի առաջ այդ նույն Աշոտ Մինասյանը իր անկերների հետ երգում էր, հաղթանակ էր տոնում, բայց այսօր հանձնում են, 18 թվից հետո սկսել են հանձնել ու հանձնել, հանձնել ու հանձնել ու ժողովրդին խապել, հանձնում են, գալիս են Երևան, պատրաստվեք, այդ տղերքը չեն վախենալու, ով այդ առաջնագծերում պատերազմների միջով անցել է, իրանք չեն վախենալու, դուք եք վախենալու, փապնիկներ, ականջողով տղերք, դեզ ինչ կա, անինքնասեր, անթասիբ, ձեր վեճը չի մեկա, դեզ հիմա ինչ ուզում ա ես տեղից ասեմ, անինքնասեր եք, ասկանեք հետ ամենա վտանգավոր, սարսապելի տեսակ եք, գալիս են ազատության հրապարակներում ցույցեր են անում, չգիտեմ ինչեր են անում, արա ասում եմ գնացեք սահման պայեք, Նիկոլն ա հանձնում, Նիկոլ Փաշինյան անձը հանձնում ա, այսինքն կներեք, ծախում ա, քեշ փողերով արկ վաճարկ, բանակը դարձրեց բիզնես կենտրոն, բանակը ասում ա, ով փողտա, կարա չծառայի, բիզնես անում, բիզնես անում, հեսա հարուսները կտան են, փողերը կտան, ինքը լավ փողը հավակում, գազի բալոններով հավակում ա, ծխելով տուգանում հավակում ա, միլիարդներ ա դիզում, ձեր հաշվին, ձեր հողը ծախում ա, միլիարդներ ա դիզում, որովհետև գիտի, որ իշխանությունը հավերժ չի, ինքը քանի գործի ա նստե, թալանում ա, թալանի դեմը վժացողը, սարսապելի չափերի թալան ա իրականացնում ես երկրում,